Աղվան Վարդանյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Աջ կողմին ապրեք առաջին անգամ, լավ բան եք անում, միջնորդում եք դերատի կանանց վաստակավոր գործարարի կալանավորման ապուշ որոշման դեմ, բերեք ես էլ ստորագրեմ։ Բայց եթե նույնը չեք անում Արմեն Աշոտյանի, մյուս քաղբանտարկյալների, գեներալների դեպքում, պրոբլեմ ունեք և ունենալու եք։ Վերջերս պատգամավորներով երաշխավորություն էինք ներկայացրել Աշոտյանի համար, մեջբերում դատավոր Դոլմազյանի որոշումից։ Աշոտյանը տարաբնույթ կապեր ունի, այդ թվում ազգային ժողովում, կարող է դրանք օգտագործել խոչընդոտելու, միջամտելու համար։ Եվ Դոլմազյանի հանճարեղ նախադեպային հակաիրավական արձանագրումը ազգային ժողովում Աշոտյանի կապերի մասին է վկայում ՀՀԱԺ գործող 9 պատգամավորների կողմից Արմեն Աշոտյանի համար ներկայացված երաշխավորություն։ Արդարադատության նախարարին, եթե իր վրա կվերցնի, ինչպես կմեկնամանեք Դոլմազյանի մտքի հակաիրավական թռիչքը և ինչպես եք մեկնաբանելու հաջորդ աջ կողմի պատգամավորների միջնորդության վերաբերյալ որոշումը։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտահայտության նախարար Գրիգոր Մինասյանը, համեցեք։ Այսօր նախշնակալություն հարցի համար, այսօր երևի այն բացառիկ օրերից է, որ ես հարցին պատասխանելով կարող եմ և ընդդիմությանը նայել և իշխանական թիմին նայել, պատասխանեմ հետևյալ ձև։ Եթե լինելով ոչ իրավաբան, ձեր վստահորդի փաստաբանը, իրավաբանը, խորհրդատուն ասում է, որ դատավորը ինչ-որ մի բան սխալ է արել, պետք չէ քաղաքական ելույթներ ունենալ, պետք է ձեր փաստաբանին տալ հանձնարարական, դիմել երկու օղակի, մեկը ինձ, որպես արտահայտության նախարար, կարգապահական դիմում ներկայացնել, ասել, որ X դատավորը այս մարդու գործի հետ կապված, ձեր դեպքում ձեզ անհանգստացնում Աշոտյանի գործը, Աշոտյանի գործով արելա այս կամ այն խախտումը, եթե ինչ չեք վստահում, վստահեք ձեր շատ սիրելի Էթիկայի հանձնաժողովին, որի կազմում կամ բազմաթիվ փաստաբաններ, որը հենց ձեր ընկերների շահերն են պաշտպանում, ու տեսեք Էթիկայի հանձնաժողովը արդյոք վարույթ կհարուցի, թե չէ։ Ի տարբերություն նախորդ բոլոր կառավարություններին, ես երևի առաջի կամ երկրորդ նախարարն եմ, որը շատ հանգիստ ասում է՝ բերեք այդ կարգապահականները, պարոն Վարդան, համոզված եք, որ խախտում կա, բերեք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Նախ իմ խոսքը միայն Աշոտյանի մասին չի, անգիր գիտեք։ Երկրորդը քաղաքական ելույթը իմ մենաշնորհն է, դուք չեք որոշելու։ Եվ երրորդը առաջարկում եմ ձեզ այս իմ ելույթը, այս իմ հարց ձևակերպումը ընդունել իբրև հաղորդում դատավորի հանդեպ, կարող եք ինքներդ նախաձեռնել, բազմաթիվ դեպքերում դուք ինքներդ նախաձեռնել եք, գնացեք և նախաձեռնեք, ես ձեզ բերեցի կոնկրետ դատավորի որոշման մեջբերումը։ Այստեղ է իրավաբանության, շնորհակալություն հարցի համար, այստեղ է իրավաբանության և ուղղակի զուտ քաղաքական ելույթի տարբերությունը։ Քաղաքական ելույթ կարելի է ունենալ առանց հիմնավորումների, ուղղակի մեղադրանքներով, նաև էլեկտրոլրատին գայթակղելու համար, իսկ իրավաբանությունը տարբերվում է հետևյալով, բան եք ասում, գրեք թղթի վրա, բերեք, մենք էլ տեսնենք հիմք կա վարույթի, թե չէ։ Նորից եմ կրկնում, եթե չեք վստահում կառավարության արտահայտության նախարարին, այդ նույն դիմում ուղարկեք Էթիկայի հանձնաժողով, և եթե ոչ մենք, ոչ Էթիկայի հանձնաժողովը չգտնի հիմքեր, նշանակում է ձեր զուտ քաղաքական ելույթը ի պաշտպանություն ձեր գործընկեր պարոն Աշոտյանի։ Շնորհակալություն։ Արման Ղազարյան,